Samsun yani. Սիրելի հայրենակիցներ, ես որպես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր պահանջում եմ, որպեսզի պետության միջոցներից հեռարձակվող Հայաստանի Հանրապետության հարային հեռուստաընկերության հաղորդավար Պետրոս Ղազարյանը ներողություն խնդրի նախորդ օրը հեռուստաընկերության տաղավարում իր կողմից ցուցաբերված անհանդուրժողականության, կողմնակալության, ոչ հարգալից պահվածքի վիրավորանքի, ասելիքս ավարտին չթողնել, ավարտին հասցնելը չթողնելու համար, ինչպես նաև ոչ պրոֆեսիոնալ կեցվածքի համար։ Սա հարային հեռուստաընկերության պատիվն է եւ հեղինակությունը։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր հայտնել են իրենց աջակցությունը ինձ եւ գնահատել են երեկվա եթերը։ Իվետա Տոնոյան. Եվ